հետաքրքրվի։ Նախորդ առաջ ես չեմ կարծում, որ պատգամավորը իր տեսակետն արտահայտելով հիմնավորելի դարձրեց այն հանգամանքը, որ պատգամավորների համար պետք է կազմակերպվեն դասընթացներ։ Մենք դասընթացի մասին օրենքում չենք խոսել, մենք խոսել ենք այն մասին, որ հանրային իրազեկվածություն լինի մարդկանա, և դա տրամաբանական է։ Բոլոր այն երկրները, որտեղ կոռուպցիայի դեմ պայքարը իրականում ունեցել ու արձանագրել է հաջողություններ, բնականաբար բացի քաղաքական կամքից ու հանձնարարությունից, որը ցույց տվեց Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, ունեցել են նաև հանրային լայն աջակցություն, մարմինը ստեղծվող նոր մարմնի մասին են խոսում, ունեցել են հանրային աջակցություն։ Այդ դեպքերում հաջողված փորձերը հիմնականում իսկ ինչ վերաբերում է դասընթացների հետ կապակցությունին, ցանկացած ձևաչափով հանրային իրազեկումը իրականացնելու համար դրա կարիքը կա։ Պետքին Հովանեսյան, դուք Կարեն Զադոյանի հետ վերջերս բուրըն հերակաբանավեճ ունեցաք, հա, անգամ եթե ճիշտ եմ հիշում, ասել էիք, որ իրենց ամբիցիոզ են, իրենց կարծիքը մեզ չի հետաքրքրում, կարող ենք այլևս առանց իրենց հետ խորհրդակցել։ Այսօր շնորհակալություն հայտնեցիք։ Ես նախ ասել, որ մեջբերումները սխալ են արվում։ Ես երբեք չեմ պատասխանել այնքան մեջբերումները կատարվում են ավանդաբար։ Ես ասել եմ, որ կարելի է ամբիցիաների վրա հիմնված ներկայացնել որոշակի առաջարկություններ, և դա կոնտեքստից լիովին հանված է։ Կարեն Զադոյանի հետ ես նախարար եղած ժամանակ աշխատել եմ շատ արդյունավետ, թե ապօրինի հարստացման, թե ազդարարման համակարգի օրենքների վրա, և նա եղել է այդ կազմակերպությունը։ Այս հարցի հետ կապված մենք ունենք բնականաբար նաև տարակարծություններ մոդելների հետ, մոդելների ընտրության հարցում, այս կամ այն ինստիտուտի այս կամ այն տարբերակն ընտրելու հարցում, բայց շնորհակալություն չհայտնել մարդուն հարց փորձառության պատրաստակամության համար բնականաբար ես չեմ։ Իսկ մասնավորաբար որ առաջարկել են ամբիցիոզները, ես առաջարկներ ամբիցիաների վրա հիմնված առաջարկներ մասին է լսելի դարձած ձայնը, եւ դա շատ կարևոր է դեպի իրականում, թե հանրային վստահության բարձրացման եւ իրականում մարմնի կայացման համար։ Ես շատ ուրախ եմ, որ համագործակցության իրականում ոլորտում իրականացավ այս օրենքը։ Սա պատիվ է պատասխանատվություն, բայց միևնույն ժամանակ իրականում չափազանց կարևոր է խորհրդարանում հենց այս օրենքի դիմը այս ձևաչափով Հայաստանի Հանրապետական կուսակցությունը մեծամասնությունը, որովհետև Հայաստանի Հանրապետական կուսակցությունը այդ մեծամասնությունը այդպիսին տեսել է Հայաստանի Հանրապետական քաղաքացիները, հետևաբար կոռուպցիայի ինչպես կպայքարը տեսնենք, երբ որ այդ օրենքները գործել բոլոր օրենքները, այդ ժամանակ կտեսնեք քաղաքական կամքն ու հանձնարարությունն արդեն դրսևորված է ամենաբարձր մակարդակով։ Եվ հաջորդ հարցը ազդարարման ինստիտուտի մասին։ Դատավորը ըստ ինստիտուտի ենթադրում է, դատավորը պետք է տեղեկանայի նկար կաշառ ներսած դատավորի առարկի մասին, ճիշտ է։ Գիտեք, բացարձակապես պարտադիր չէ դատավորը տեղեկանայի ցանկացած անձ, ով ունի բավարարչական տեղեկատվություն և այդ տվյալները կարող են ստուգվել, կարող է տեղեկանալ, կարող է տեղեկանալ իրավունքների եղանակով, կարող է հրապարակել, կարող է հանցագործել մասնակցություն ներկայացնել, չէ՞ դասական տարբերակներն են, և երեք այլ տարբերակ ազդարարման դրամատիկ չափազանց։ Ներքին ազդարարում, որը կնում է և հայտնում է օրինակ իրավասարմանի վերադասմանը, արտաքին ազդարարում, երբ կնում է օրինակ իրավասարմանի հայտնում իրավաբանական, և անանկարող է ներկայացնել, որ աշխարհի կատարվածներն ու ստուգված են, խոսքը միայն վերաբերում է նրան, որ անձը չի վախենա հնարավոր հետևանքներից,
եւ հանդիս հայտնի այն դեպքի ու այն դեպքում, որտեղ կան հետաքրքիր հետազոտություններ, որտեղ Իրականում նաև փոփոխություն է ունենում։